2018 թվականին դուք հայտարարեցիք, որ Արցախը Հայաստան է եւ վերջ։ Խաբեցիք ինձ եւ իմ նման հազարավոր մարդկանց, ովքեր եկել էին, դուրս էին եկել Սերժ Սարգսյանին ուղղակի իշխանությունից հեռացնելու համար։ Իսկ դուք խաբել եք ինձ։ Ավարտեցիք։ Չեմ ավարտել։ Բա ինչքան եք Դուք դեռ խաբել եք ինձ։ Ինչքան եք 2022 դեռ թվականի շարունակել։ սեպտեմբերի 14-ից Նկատի ունեմ, ես հնարավորություն ունենալու եմ Դուք արձագանքի։ ունենալու եք հնարավորություն, պարոն Փաշինյան։ Դե ասեք, ես։ Դուք 2022 թվականին էլ հրահրեցիք ձեր պատճառով, հենց հիմա Ադրբեջանի զինված ուժերը նստած է Սև լճում եւ նստած է Վարդենիսում։ Դրա պատճառը էլի դուք եք։ Դուք դավաճանել եք Հայաստանի ժողովրդին, դուք դավաճանել եք հարյուր հազարներով դուրս եկած մարդկանց, ովքեր հավատացին, որ դուք իրոք իշխանափոխություն եք անելու եւ Արցախը պահելու եք։ Դուք Արցախը վաճառել եք։